Դուք որ վերցնեք օրինակ ChatGPT եւ հարցնեք ChatGPT-ից ինչ է քաղաքականությունը ձեզ ամբողջը բերելու է, կամ մեկ այլ սենց արհեստական բանականության հարթակ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ռեզոլյուցիա, երաշխավորող երկրներ, առնվազն Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Իրան, չգիտեմ, տվյալ դեպքում բանակցելու հարցը, բայց կա դասական մոդել, եւ ես զարմանում եմ, որ դա հարց է առաջացնում, թե ինչպիսին է լինում երաշխավորված խաղաղությունը։ Հեծանի հորինելու կարիք չկա։ Այսինքն կոնկրետ այս պահին չեք դիտարկում որևէ պետություն կոնկրետ։ Ես դե անունը տվեցի։ Բանակցությունների ընթացքում կարելի է գալ շատ կոնկրետ մոդելի, շատ կոնկրետ մոդելի։ Այն երկրները կարող են լինել, որոնք այս տարածաշրջանում խաղաղությանը հետ կապված ունեն հետաքրքրություն, որ խաղաղությունը պաշտպանվի եւ կայուն լինի, կախված չլինի մեկ անձի հետ։ Դե արդեն երրորդ բանով ենք գնում, էլ Քոչարյան, հարց ու պատասխանը ձեզ բավարարեց, հետաքրքրեց արդյոք։ Այո, այո, հետաքրքիր էր, կարծում եմ, նաև որոշ հետևություններ մենք ենք անելու։ Հա, տրամադրությունները լավ է։ Մարզային այցելություններից տպավորություններն էլի, մարդիկ ինչպես են ընդունում, ինչ դժգոհություններ ունեն առհասարակ եւ իշխանության վարած քաղաքականությունների, փաստորեն երեկ նաև ձեզ թիրախավորելուց բացի նաև ընդդիմությանը ձայն տվող քաղաքացիներին փաստացի ամենաբարձր ամբիոնից թիրախավորեց, շունշանդակոտ անվանեց, այսպես շունշանդակի անվանեց, ինչ է։ Ես չեմ կարող այդ բառապաշարին իջնել, կարծում եմ ուղղակի պետք է լավ մի բառ օգտագործել, շան տեղ չդնել այդ ամենը։ Պարոն Քոչարյան, հատկապես որ Ես քանի որ ես շուն պահող եմ եւ շների նկատմամբ սենց յուրահատուկ, հա, իսկապես շուն պահող եմ, վատ իմաստով չեմ ասում։ Մենակ դուք չեք։ Հույս ունենք, լույս եք բերել, ջերմություն եք բերել ժամանակին, հաց եք բերել, մենք եք բերել։ Լսեք, Այո, ձեր լսեք։ նախագահության տարիներին լույս չունեինք, ջուր չունեինք, հացը տալոնով էինք վերցնում, այդ բոլորը Մի դուք քիչ եք ավելի բերել։ առաջ էր, բայց Բայց նորից ավելի լավ։ Եղավ, դե լավ։ Ես բարևեց։ Պայքարի մեջ ենք։ Դու ոնց։ Ոնց։ Լավ ենք, Լավ։ Ստեղից ես։ Ալավերդից։ Ալավերդից ես։ Ինչ ես անում, հիմա ինչ ես։ Հիմա տենց առանձնապես ոչ բան, առանձնապես զբաղմունք չունեմ առայժմ։ Պատերազմի ժամանակ։ Այո, 44-օրյա ժամանակ։ Բայց բանը վերակողմնավորական ինչ որ ակտիվ ինչ որ բաների մեջ մտնելը, երևի դուք չգիտեք, բայց ես ձեր վիճակում մի երիտասարդ էի ճանաչում, որը Ծաղկաձորում այնպես էր դավ քշում։ Հա, ճանաչում ես, անունը հիմա չեմ հիշում։ Ինքը պատերազմից չէր այդ վիճակի, ինքը ավելի հոսանքը հարված է, հա, բայց այն ժամանակ եւ հաշմանդամների համար մի ծրագիր կար, ձմեռը Ծաղկաձոր, ամառը Սևանում, ընդհանրապես ես էի կոնկրետ հովանավորում, ես չգիտեմ հիմա դուք եթե այդ հետաքրքրությունը ունեք, եթե հետաքրքրությունը ունեք, ամեն ինչ կանենք, որ այդ պրոբլեմները հաղթահարեն։ Տեսել եք։ Դե շատ լավ, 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 ուրախ եմ։ Երևանյան լրագրողներ ունեմ, Ես էլ ուզում էի ձեր հիշածը հաստատեմ։ 89 թվի ամառը Իսահակյան փողոցի վրա առաջի տրանսպարանտով երթը, միտինգը իմ ամուսինն էլ ա կազմակերպել եւ մենք 7 հոգի ձեզ հետ գնում էինք այդ փողոցով, հանդիպելով այդ ժողովրդին։ Լավ հիշողություն։ Նաև Հայ ոսկեգործների միության ստեղծման առաջի ցուցահանդեսին ներկայացրել եմ ամուսնուս գործերը, մենք լուսանկարել ունենք իրար հետ։ Ուրախ եմ, ուրախ եմ։ Լավ։ Նախկին թիմից այստեղ Լոռիում։ Ձեր հարցերը չի, կներեք, կներեք, բայց Քանի որ երևանյան լրագրողներ ունեն, Հա, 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 ես չգիտեի։ Խնդրում եմ, հա, հարգելի կարծում, ինչպես եք մեկնաբանում։ Որ նախկին թիմից։ Նկլևայան, Բաղդասարյան, Արթուր Նալբանդյան, Սամվել Դարբինյան, ովքեր նախկին ցուցներին ձեզ աջակցել են այստեղ, հիմա Արթուր Նալբանդյանն է։ Չէ, դուք մի քանի անուն եք տվել, բայց հաստատ մարդկանց անուն եք տվել, որոնք մեր թիմում չկային անցած անգամ։ Հանրահավաքին էլ ես նույն դահլիճում։ Ու կարող է հանրահավաքին եկել են, բայց ես չեմ հիշում։ Դարբինյան Սամվելը եղել է, այո, ճիշտ է։ Հիմա, ինչ ասեմ, հիմա ուրիշ ընդդիմադիր թիմի համար են աշխատում, ինչքան ես հասկանում եմ։ Ճիշտ։ Չէ, դուք ասացիք Վահրամ Բաղդասարյան, չկար Վահրամ Բաղդասարյան, մեր թիմում չկար։ Այն ժամանակ, նու, ենթադրում եմ, որ ինքը պետք է աշխատացնել Պատիվ ունեմի համար, այլ ոչ թե մեզ համար, դրա համար ինչ որ բան շփոթել եք։ Եվ այդ փաստորեն Նարեկ այսինքն Սամվել Կարապետյանի թիմից այդպիսի առաջարկ եղավ միասնական հանրահավաք ընդդիմության, այդ առաջարկը ձեզ համար ընդունելի է։ Ես տեղյակ չեմ, այդ ինչ առաջարկ։ Չէ, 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 շփոթել եք։ Շփոթել եք, հակառակը Իշխան Սաղաթելյանն է ընդհանուր ընդդիմադիր դաշտին այդ առաջարկը արել։ Եթե Իշխան Սաղաթելյանն է արել, ուրեմն մենք քննարկել ենք տվյալ դեպքում։ Իսկ կան, եղել են այդպես ընդունողներ, այդպես արձագանքներ եղել է։ Ինչ։ Նշեց, որ մեկ ընդդիմադիր ուժերն արձագանքել է, սպասում ենք նոր արձագանք։ Ես հիմա բան չեմ կարող ասել այլ ընդդիմադիր ուժերի անունից։ Պարոն Քոչարյան, լոռեցիների հետ շփումը հատկապես ինչը ձեզ հետաքրքրեց, ինչից ավելի շատ հետաքրքրություն առաջացավ այսօրվա։ Ինչ նոր բան տվեց։ Հատկապես ինչ որ չկար Ընդհանրապես, մարզային։ սենց որոշակի էներգիա է ստանում մարդկանց հետ շփվելուց։ Հատկապես այն մարզում, որտեղ բավական աշխատանք արել ես եւ ինչ որտեղ հիշողություններ ա բերում, ինչ որտեղ մարդկանց ես տեսնում, տեսնում ես, որ դեմքը լավ ճանաչում ես, մի քիչ ժամանակ ա պետք տեղը բերել, այսպես ասենք, նաև անունը հիշել, նախկինում որտեղ ես հանդիպել, ոնց ես հանդիպել։ Այդ առումով հետաքրքիր է, ես գոհ եմ այս հանդիպումից։ Դուք այնտեղ ասեցիք, որ չհաջողվեց այդ ժամանակ քիմգործարանը վերագործարկել եւ արդյունաբերական։ Չէ, մասսան, մի րոպե, իմ բառերը, ասես մի քիչ բան է։ Մասամբ կորունդի ցեխը աշխատեց, կարպետի ցեխը աշխատեց, մելամինի բավական կարճ ժամանակ, հետո թե ինչի փակվեց, իմ ժամանակ չփակվեցին, ես տեղյակ չեմ։ Ես կարծում եմ հետագայում գազի գնի փոփոխությունը ենթադրում է պետք է ազդած լինեին, բայց իմ ժամանակ չի փակվել այն ժամանակ։ Մասամբ վերականգնվեց եւ աշխատում էին։ Ողջույն, հաստատ, հաստատ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Լավ, ստեսություն, ստեսություն։